Ուրեմն ակցիաները եւ միջոցառումները մասնակցական արկելում են։ Ձեզ ողջամիտ ժամանակ եմ տրամադրում 5 րոպե։ Հա, տրամադրում եմ տարածքը լքելու համար։ 5 րոպե։ Այո։ 5 րոպե տրամադրում եք, չեք կարող ակցիա ոչ։ Ես ակցիա չեմ անում, ես մենակով, ես մենակս կանգնած եմ։ 5 րոպեն տրամադրում եմ։ Ես գտնվում եմ գործազուրկության մեջ։ Ես աշխատում եմ խաղատանը, խաղատան աշխատակից եմ, չեմ ասի որ խաղատանը։ Ուղղակի ես պահանջում եմ եւ խնդրում եմ, եթե սահմանափակումներ կա, այդ սահմանափակումները անեն բոլորի նկատմամբ, ոչ թե տարբերություն դնեն։ Խաղատները փակել են, չեն թողում աշխատեն, ակումբները չեն թողում աշխատեն։ Ես էլ այդ ոլորտի աշխատող եմ, 4 ամիսա չեմ աշխատում, 4 ամիսա չեն թույլատրում խաղատները բացվի, թող ասեն պատճառը ինչի համար, որ ես աշխատեմ, ընտանիք պահեմ։ Արդեն իսկ ակցիա եք իրականացնում, ձեր բողոքի պահանջ եք ներկայացնում, պարոն Ավագլեցենյան, այստեղ արգելվում է հիմա, այստեղ արգելվում է, պարոն Ավագլեցենյան ջան, օնլայն տարբերակով ես քաղաքացի եմ, հարգելի ձեզ, ես զգուշացրեցի արդեն ձեր ժամանակը 5 րոպեն դեռ չի լրանում, 2 րոպեից լրանում է, խնդրում եմ լքեք տարածքը, այլապես բերման կենթարկեք։ Ինչի համար բերման ենթարկեք, ինչ եմ արել, ինչի համար, որովհետեւ դուք ակցիա չիրականացնում։ Ինչ ակցիա, ես մենակովս կանգնած եմ, ակցիան ո՞նն է։ Ձեր ողոքի ակցիան, ողոքի։ Ես բայց կառավարությունից բարդ եմ պահանջում, մեկը գա, ոչ մեկ բանատեղ չի դնում, նույնիսկ իմ հեռախոսա զանգերին պատասխանի, որովհետեւ ընդունելություն, որովհետեւ գիտեք քիչ են մոտենալ, որովհետեւ իրանց երեխեքի փորը կուշտ է, իրանք դաթարեսն է, ողը կուշտ է, ես պահանջում եմ դաթարեսն։ Ինչ եմ անում, որ դաթարեսն, ես կանգնած եմ իմ համար, ես իմ համար կանգնած եմ, նկեք տարած, ես պահանջում եմ աշխատատեղերը բացեն, ակումբներին թույլ տան աշխատեն, խաղատներին թույլ տան աշխատեն, պարոն Ավագ լեցենանտ ջան, հարգելի՛ս, լքեք տարածքը, ակումբը աշխատի, ոսկեի տակում ակումբների մեկ էլ խաղատների աշխատողները ընդհանուր 1000 հոգուց ավել են, այդ 1000 հոգին բազմապատկած ընտանիքներով ի՞նչ անեն։ Լրացել է։ Քայլենք ից հետ։ Ձեզ զուշացրեցի, չէ՞, ողջ ժամանակ։ Բայց ես ձեր ժամը, ես ձեր ժամանակ տրամադրեցի տարածքը լքելու համար։ Ես տարածքը լքում եմ հիմա ձեր հետ։ Շնորհակալություն, լքեք։ Ես ձեր, ես այստեղ ծառայության եմ, ես չեմ։ Ես ձեր ծառայությանը չեմ խոչընդոտում։ Արդեն իսկ խոչընդոտում եմ։ Բայց հիմա դուք օրենքի մարդ եք, խնդրում եմ ասեք, ես ի՞նչ անեմ։ Այդ 1000 հոգուց աշխատ, 1000 հոգուց բաղկացած, պարոն Ավագ լեցենյան ջան, այդ 1000 հոգուց բաղկացած աշխատակիցները ի՞նչ անեն։ Այսօր միայնակ մայրերը չի տվե ոչ մեկին ցավը տամ, լսի։ Ես ասում եմ դիմումներով օրինակ, հարգելի նորից էլի շարունակում եք ձեր ողոքը արտահայտել, որը որ արգելում է։ Դե ողոքը, բայց ի՞նչ անենք, ասա։ Ես դեռ ասում եմ օնլայն տարբերակով։ Էս բան դա պատասխան ոչ մեկ բանատեղ չի դնում։ Հարգելի։ Ոչ մեկ բանատեղ չի դնում, պարոն Ավագ լեցենատ ջան, ուրիշ երբ բարձացին։ Ոչ մեկ, նայեք, լայախ չի անում։ Ստեսյուն ձեզ, հարգելի՛ս, ստեսյուն։ Լքեք տարածքը, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, լավ։ Ինչ է պատրաստում։ Պատրաստում եմ գամ այստեղ գիշերը, միջև լուս, միջև վարչապետը, միջև պարետը գամ, ու խոսքի այդքան էսա, ես այդքան 1000 հոգուց ավել աշխատակցի կողմից լիազորված անձեմ ես, եթե պատասխան չտան, աշխատատեղերը չբացեն, եթե օրենքը չգործի բոլորի համար, այդքան աշխատակիցը մի ամուր կերպով գալու են, 1000 հոգուց պլյուս իրանց ընտանիքները գալու են ստեղ ցույց անեն, այդքանին հո բոլորին չեն, այդքան բոլորին հո չեն բերման ենթարկելու, այդ 1000 հոգի աշխատողները խաղատների աշխատողներն են, ծոված անգործունակ նստացել են, ակումբների աշխատողներն են, որը որ այսօր գործ չունեն, մարտի 21-ից չեն աշխատում, ու պետությունից, ոչ պետությունից, ես կարամ իմ անուն ազգանունն ասեմ, ստուգեք, պետությունից 10 դրամ օգնություն չեն ստացել, 10 դրամ օգնություն պետությունը չի տվե, որը որ այդ, ես իմ կետերը լրացնում ես, դուք մերժված եք, դուք մերժված եք, հա, հետո ինչով ապրեն, հետո որ
դիմելենք, առայն որ գնում եմ այս ընդունարան զանգում եմ, զանգերին չեն պատասխան, մի անգամ մի քանի օր առաջ պատասխանել են, ասեցին բանա, չէ, ոչ, սենց, ծրեցին Գործատուն գումար տվելա, գործատուն նաև իրանց աշխատողներին սնունդով Խաղատների գործատուները իրանց աշխատողներին տունարտուն սնունդով ապահովելա, տունարտուն Խաղատների գործատուները Ակումբների գործատուները, բայց ինչքան կարան այդ մարդիկ անեն Մենք ուզում ենք աշխատենք, ձրիակեր չենք Մենք ուզում ենք աշխատենք, որ ընտանիք պահենք, ապրենք Այս 3-4 ամիսների ընթացքում ստացել եք փոխհատուցում ոչ 10 դրամ փոխհատուցում պետությունից չենք ստացել գործատուի կողմից այո ստացել ենք բայց եթե այդ տվյալ օբյեկտը փակ է գործատուն ինչքան կարա իր ջեբից եթե ինքը եկամուտ չի ստանում գործատուն ինչքան կարա իր ջեբից իր այդքան հարյուրավոր աշխատողներ ունի գործատուն ինչքան կարա իր ջեբից այդքան մարդկանց պահի մի ամիս 2 ամիս Բերում էին գործատուները բաժանում էին սնունդով իրանց աշխատակիցների տները, տները ցելաֆոններով։ Խաղատան գործատուների մասին է խոսքը։ Խաղատան տերերը իրանց հարյուրավոր աշխատողներին բերում էին սնունդ էին բաժանում տներով։ Բայց ինչքան հո անսպարճի իրանց գումարը։ Թող բացեն աշխատենք, ուզում ենք աշխատենք, չենք ուզում գողություն անենք, չենք ուզում օրենք խախտենք։ Չենք ուզում։ Կառավարության դիմաց ինչ էիք ուզում անել։ Ուզում ենք կառավարության դիմաց մի հատ Տիգրան Ավինյանին, Պարետին, այդ ով որ չի թողում օբյեկտները բացվի։ Ուզում ենք մի հատ իրանց ասենք, խնդրենք, բացեք օբյեկտները, աշխատենք, ուզում ենք աշխատենք։ Ոչ մեկ չի գալիս, որ ինչ որ հարցով մեզի օգնի։ Ես էլ կրկնում եմ, եկել եմ 1000-ից ավել աշխատակցի լիազորումով։ Իրանց անունով, քանի որ չի թույլատրվում ակցիաներ անել մեծ քանակությամբ, ես եկել եմ, որ այդքան մարդու կողմից, այդքան տարբեր ոլորտների մարդկանց կողմից իմ կարծիքը, իմ պահանջը ներկայացնեմ մեր հարգարժան կառավարությանը։ Ձեր անունն Գարիկ Կիրակոսյան։ Այո։ Որ ակցիաները արգելվում են։ Ես հիմա ուզում եմ իմ անձնական հարցով ու հազարավոր մարդկանց դիմեմ։ Ինձ ոստիկանության աշխատողները համար տրամադրեցին։ Քանի հատ համար, զանգում եմ, այդ համարները չեն պատասխան։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Օգնության կարիք ունեմ պետությունից։ Օնլայն գրում ենք, ոչ մեկ բանատեղ չի դնում։ Ես ստիպված այս Մեր հարգարժան լրագրողներին խնդրել եմ, զանգել եմ, գոնե այս միջոցով մեր կառավարությանը տենա, թե մարդիկ սոցիալապես ինչքան ծանր վիճակի մեջ են, անաշխատ տունակ են, որ այդքան օբյեկտ է։ Ոնց դիմեմ մեր հարգարժան կառավարությանը, ասես։ Ձեր դիմելու պատասխան ուշանալու դիմում պատասխան ուշանալու պատճառը կարա լինի ծանրաբեռնվածություն։ Ծանրա իհարկե։ 4 ամիս մարդ թող։ Պատկերացնում եք Հայաստանի Հանրապետությունում որքան քաղաքացիներ կան, որ ուզում են պետությունից ինչ-որ օգնություն։ Ես պետությունից օգնություն չեմ խնդրում։ Ոչ, ես չեմ խնդրում։ Ես պետությունից խնդրում եմ դա կարա միայն լինի։ Աշխատատեղերը բացեն, խաղատները եւ ակումբները բացեն, մարդիկ հազարավոր մարդիկ են աշխատում։ Պետությունից ես ոչ մի բան չեմ խնդրում։ Իմ ամեն ինչը տեղնա, կարամ ես աշխատեմ, ուզում եմ աշխատեմ, որ ապրի Ես մարդ նորից ապրի, նորից պատտուն գալիս եք նույն եզրակետին։ Այսինքն ձեր բողոքը նորից արտահայտում եք, ես ձեզ զգուշացրեցի։ Ստեսնում եմ։ Ձերքով չենք հաջողանում, որովհետև շփման։ Եթե այսօր չպատասխանեն, վաղը ես նորից պատրաստվում եմ գամ։ Պետքա գամ այնքան ժամանակ, մինչև ես հարցին լուծում տա։ Ես ասում եմ, որ հավաքը արդեն։ Ես մենակով։ Ես էլ սենց։ Ինչ եք անելու։ Այստեղ հիմա նորից կանգնում եք հարգելիս։ Առաջանան դին ո՞ր նպատակն է։ Առա ես նորից վաղը ուզում եմ գամ, տենամ, եթե սպարիչ պատասխան, ես գրել եմ պետությանը, իրանց այդ էլեկտրոնային հասցեով գրել եմ, եթե պատասխան չտրվի, ես նորից վաղը պատրաստում եմ գամ, ստեղ, որ բոլոր աշխատատեղերը բաց են, օրենքը գործի բոլորի համար, ոչ թե թողեն
մի խավը աշխատի, մյուս խավը չաշխատի։ Եթե փակում են, թո բոլորը սաղ անխտիր փակեն, եթե չէ, թո թույլ տան աշխատեն։ Խաղատները, ակումբները եւ մնացած այլ օբյեկտները